Նախ նշեմ, որ ընդդիմությունը նույնպես շատ ուշադիր հետևում է ԱՇՎ քննիչ պալատի եզրակացություններին, անկախ նրանից նիստային մասնակցում է թե չէ։ Եվ ըստ այդամ մի հարց ունեմ, չգիտեմ, ԱՇՎ քննիչ պալատի ներկայացուցիչներին տամ առողջապահության թեմ։ Վերջիվերջո կարդալով մենք ինչ են գալիս, ինչ են կարդում, որ հայցված տեղեկատվությունը ԱՆ կողմից տրամադրվել է ոչ ամբողջական, որոշ դեպքերում չի տրամադրվել, եւ ինչի արդյունքում ԱՇՎ քննիչ պալատը այդտեղ է, որ նպատակային արդյունավետությունը հնարավոր չի եղել գնահատել, ծախսային արդյունավետությունը հնարավոր չի եղել գնահատել, նա տեսման սկզբունքի համապատասխան վերաբերյալ եզրանգումներ նույնպես չեն արվել։ Հետևաբար հաշվետվությունը, որը ներկայացվել է, թերի է։ Ոչ լիարժեք տեղեկատվության հիման վրա ներկայացված հաշվետվությունը չի կարող լինել ամբողջական։ Եստեղ ՀՇ քննիչ պալատին որևէ մեղադրանք չեմ ներկայացնում, բայց փաստ է, ոչ ամբողջական տեղեկատվության վրա չի կարող որևէ մեկը հանգել ամբողջական ճշգրիտ տեղեկությանը։ Հետևաբար ոչ ամբողջական տեղեկությունը կարդալը կարող է մեզ բերել ոչ ճիշտ եզակացության։ Շատ ավելի կարևոր խնդիրն ուրիշ է։ ՀՇ քննիչ պալատը առողջապահության նախարարությունից ուստանում է տեղեկություններ։ Առողջապահության նախարարությունը տարբեր պատճառաբանություններով չի տրամադրում այդ տեղեկությունները։ Ես կարծում եմ, որ չեն ասել, չեն կուզում, չենք տալիս։ Լավ, հիմնավորումները բազմաթիվ են, ասկան սկսած նրանից, որ գնա Արմեդից անի, նայել ասում Արմեդից չեմ կարող դու անի տուր, վերջացած դա անձնական գաղտնիք է, մասնագիտական գաղտնիք է, այլն։ Ասկան դա ավելի կարևոր, ավելի ֆունդամենտալ խնդիր է։ Եթե կարող ենք հիմա դա քննարկենք, այլապես թերի հաշվետվությունը ուսումնասիրել, գալ թերի եզրակացության ինչ իմաստ ունի, որովհետև ստեղ գոնե առաջի հարցով կարող ենք միայն, ասկան, որ մարդիկ ամբողջական տեղեկություն ունեն, դա այն է, որ չի գործում ներքին աուդիտի համակարգը, կարող ենք հարցնել իսկ ինչու չի գործում, եւ նաեւ երրորդ կետը նեղ մասնագիտական հիվանդությունների գծով համապատասխան մասնագետների բացակայությունը։ Բայց դա ամբողջ ուսումնասիրության կարծում եմ 5%-ն է։ Ավելի կարևորն ուրիշ է, ում եք տվել օգնությունը եւ ինչպես է այդ օգնության գինը գոյացել։ Հիմա դա չեն կարող ուսումնասիրել, դա համար եմ ասում, եկեք ավելի կարևոր խնդիր քննարկենք։ Դա ավելի կարևոր չի ասեմ, հնարավոր ստեղծված միջավայրում այս խնդիրը քննարկենք։ Ինչու չի տրամադրել, դա օրենսդրության խնդիր է, թե դա ինստիտուցիոնալ խանդի խնդիր է, թե դա անհատականությունների խնդիր է։ Բայց այս ուսումնասիրությունը կարդալը, էլ եմ ասում, մեզ կարող է հանգեցնել սխալ եզրակացությանը։ Ընդ որում, ավելի լավ է մենք ասենք, չէ, վատ է, բայց վատ է ասենք, թե լավ է, այսինքն երկու հիպոթեզն է կարող ենք խախտել։ Շնորհակալ եմ։ Խաչատրյան, ես միջև պարոն Ջանջուղազյանը պատասխանի, մենք հանձնաժողովում ունենք հայեցակարգ, նաև մենք մի անգամ առիթ ունեցել ենք համատեղ քննարկման մասնակցելու, եւս մեկ անգամ ունեցել ենք, դուք չեք մասնակցել, եւ հիմա ըստ էության որոշակի միսու արյուն է ստացել այդ ամբողջ դրամաբանությունը, որը մենք քննարկել ենք 1 տարի շարունակ, եւ որի առանցքում մի 3-4 կետ կա, որոնցից մեկը հենց տեղեկատվության հասանելիության հարցն է, եւ մեծ հաշվով դա մեր դաշտում գտնվող բան է։ Հիմա եթե մենք որոշենք, որ այդտեղ հասանելիության որոշակի գործիքներ տալու ենք պալատին, պիտի պահանջենք։ Եթե որոշենք, որ օրինակ այնուամենայնիվ ասենք, օրինակ բժշկական գաղտնիքը դա ամենա, այսպես ասած, գաղտնի բանն է, որին օրինակ պալատը չպիտի ունենա հասանելիություն, միայն պետք է անձը եւ իրեն բուժող բժիշկը ունենան, դա էլ քաղաքականություն է։ Ուրեմն երևի թե ես եւ դուք այդ հարցադրման իրավունքը չենք ունենա։ Հիմա սա հարց է, որը պետք է ընդհանուր առմամբ մենք մեր դաշտում է գտնվում, մենք պիտի որոշենք նաեւ։ Ես կուզեի նաեւ պարոն Ջանջուղազյանը այստեղ այդ հարցին պատասխանել, որովհետեւ շատ նուրբ հարց է։ Իրոք, մի կողմից ֆինանսների արդյունավետության հարցն է, մյուս կողմից մարդու անձնական տվյալների հարցն է։ Պարոն Ջանջուղազյան, երեգություն, թեև հարց է ինձ ուղված չէր, բայց ես արձագանքեմ, թեև հարց է ուզում տալ, բայց իմ հարցը հնչեց։ Պարոն Պապազյան, պարոն Խաչատրյան, տեսեք, այստեղ հստակ այն ինֆորմացիան, որը ակնկալել է ՀՇ քննիչ պալատը, առնվազն մի մասով բժշկական գաղտնիք պարունակող ինֆորմացիա եւ օրենքով հստակ սահմանված է, ովքեր ունեն դրանց հասանելիություն։
Եվ առողջապահության նախարարությունը, եթե տրամադրեր այդ ինֆորմացիան, ըստ էության օրենքը կխախտեր. Այսինքն մենք այստեղ ունենք օրենքի խնդիր եւ միասին պետք է որոշենք այդ հնարավորությունը, հասանելիությունը տրամադրել հաշվեքնիչ պալատին, թե չտրամադրել։ Իմ կարծիքով պետք է տրամադրել, օրենքում փոփոխություն անել եւ հաշվեքնիչ պալատը եւս, եթե հաշվեքնություն պետք է իրականացնի եւ օբյեկտիվ վերլուծություն եզրակացություն տրամադրի մեզ, բնականաբար պետք է ունենա այդ մուտքի հնարավորությունը։ Մյուս հարցի հետ կապված պարոն Փափազյանի բարձրացած, երբ որ Արմեդ համակարգից հնարավոր չի եղել ելքագրել, դա արդեն տեխնիկական հարց է, ծրագրային հարց է, դա եւս պետք է առողջապահության նախարարությանը առաջարկենք, որ Արմեդը իր ծրագրային փոփոխությունները այնպես կատարի, որ այդ ինֆորմացիա ելքի հնարավորություն արտահանելու հնարավորություն եւս ունենա եւ կարողանանք հաջորդ անգամ նման դեպքերում տրամադրի այն կառույցներին, ովքեր որ օրենքով կունենան դրա հնարավորությունը։ Շնորհակալ եմ։ Իրականում չափազանց կարևոր հարց է, թե ինչ է ակնկալվում այս գործընթացից։ Ես սկզբում ճիշտ ասած փորձեցի ներկայացնել, թե ինչ դրամբանություն է ընկած արտաքին պետական հաշվեքնության գործառույթի հիմքում, հիմա պիտի փորձեմ մի փոքր մանրամասնել, ակնկալել, որ արտաքին պետական հաշվեքնության գործառույթը կփոխարինի քաղաքականությունների մշակմանը եւ իրականացմանը մոլորություն է։ Սա գործառույթ չի, որը պետք է փոխարինի, սա ընդհակառակը եկել է, որպեսզի իր մասնագիտությունը օգտագործմամբ ձևավորի կարծիք, եւ այդ կարծիքը ձևավորվում է որոշակի տրամաբանությամբ, այսինքն կան ընդունված ստանդարտներ, հիմնարար սկզբունքներ, որոնք կիրառվում են հաշվեքնիչ պալատի կողմից այն չափով, որքանով այսօրվա հաշվեքնիչ պալատի կարողությունները թույլ են տալիս, եւ արդյունքում ձևավորվում է այն կարծիքը, ինչը ներկայացված այսօր քննարկման։ Եվ հենց այդ կարծիքի մասնագիտական լինելը նաև բացահայտում է այսօրվա եզրակացության, որտեղ ներկայացված է, որ եղած տեղեկատվությունը այսքանն է եղել, եւ դրանով հնարավոր է եղել այսպիսի եզրակացության գալ, այսինքն ոչ թե այդ եղած տեղեկատվությունը համարվելա բավարար եւ դրանով դատողությունը արվել, որ սա օրինակ նպատակային արդյունավետության սկզբունքը պահպանելա կամ չի պահպանել, այլ ընդհակառակը ներկայացվելա հենց խնդիրը, որ չլինելու պատճառով այդ տեղեկատվության հնարավոր չի եղել դատողություն անել, արդյոք նպատակային արդյունավետությունը պահպանված է թե ոչ, որը ուղերձ է իր մեջ պարունակում, այսինքն մենք խնդիր ունենք դեռևս հնարավոր է անվանել պայմանականորեն սաղմնային փուլում գտնվող, ի սկզբանե պետքա որոշակի ասնենք շրջանակը, այդ տեղեկատվության հասանելիության հարցը լուծենք, հետո նոր դատողություններ անենք այդ եղած տեղեկատվության հիման վրա։ Ինչ վերաբերում է ընդհանրապես տեղեկատվության հասանելիությանը, ապա գաղտնիք չի, որ շրջանառության մեջ է գտնվում արտաքին պետական հաշվեքնության գործառույթ կարգավորող իրավական դաշտի բարելավումների նախագծերի փաթեթ, եւ այդ փաթեթով նախատեսված կամ առաջարկված տարբերակը այն է, որ եթե որևէ պետական մարմնում որևէ պահանջներին բավարարող պետական պաշտոնյային հասանելի է որևէ տեղեկատվություն, ապա համանման պահանջներին բավարարող հաշվեքնիչ պալատի պաշտոնատար անձին նույնպես այդպիսի տեղեկատվությունը պիտի հասանելի լինի, այլապես միշտ կլինի իրավիճակ, երբ որ հաշվեքնիչ պալատից կակնկալվի կարծիք մի հարցի վերաբերյալ, որի տեղեկատվությունը չի ունենա, եւ այդ իրավիճակին չարերեսվելու նկատառումով շրջանառության մեջ դրված նախագծերի փաթեթը այդպիսի կարգավորման առաջարկ է պարունակում իր մեջ, մեր կարծիքով դա հնարավորություն կտա լուծել այս հարցը, ինչը իհարկե նշված այդ սուբյեկտիվ գործոնների չի բացառում, որովհետեւ եթե իրավիճակներ կլինեն կամ օրինակ նույն դեպքում տեղեկատվական համակարգի հետ կապված խնդիր կլինի, դա երբևէ հնարավոր չի բացառել, ուղղակի պետքա լուծել, եւ հիմա դա պետքա վերածել օրակարգի գործողությունների ծրագրի, եւ այդ ծրագրով քայլ առ քայլ առաջ գնալ, եւ հաջորդ անգամ հաշվեքնիչ պալատը, եթե համանման թեմա ունենա իր ծրագրում, արդեն այլ եզրակացություն կունենա, ոչ թե կունենա այնպիսին, ինչպիսին այսօր, եթե մենք գործողություններ անենք այդ ուղղությամբ, այլ կունենա այլ եզրակացություն։ Շնորհակալ եմ։